Մեծ մասնակից, մեկ նպատակ և մեկ ճանապարհ դեպի 10 միլիոն դրամը։ Սպասված ինտելեկտուալ խաղը «Ով է ուզում դառնալ միլիոնատերը» մի քանի րոպեից եթերում կլինի։ Ես Արամ Չախոյանն եմ և մենք սկսում ենք «Ով է ուզում դառնալ միլիոնատեր» հեռուստախաղը։ Մեգանախագիծը լարված կպահի ինչպես մասնակիցներին, այնպես էլ առաջինի հեռուստադիտողին։ Իսկ թե ով կհասնի մինչև վերջ և կստանա միլիոններ, պարզ կլինի ժամը 21:50-ին մեկնարկող խաղի ընթացքում։ Տաղավարում աշխույժ մթնոլորտ է։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր մենք սկսում ենք մի խաղ, որտեղ որ ձեր գիտելիքներն ու հաջողությունը կարող են իրականություն դարձնել ձեր ազատվեն։ 15 տարի ընդմիջումից հետո Արամ Չախոյանը վերադառնում է հեռուստաեթեր, արդեն որպես «Ով է ուզում դառնալ միլիոնատեր» շոուի հաղորդավար։ Պատկերացրեք, եթե սիրում ես ինտելեկտուալ խաղեր, մեկ էլ քեզ առաջարկում են դա վարել։ Ինչպիսի նոր հետաքրքիր փորձություն է ինձ համար։ «Ով է ուզում դառնալ միլիոնատերը» ինտելեկտուալ մարտահրավեր է, որը տարիներ շարունակ չի կորցնում իր գրավչությունը։ Շատ հետաքրքիր է հետևել էմոցիաներին, մարդկանց, յուրաքանչյուր հարցի դեպքում, ինչպես է նրանց դեմքին երևում իմանալ կամ չիմանալ հարցի պատասխանը, ինչպես է նրանք տրամաբանում և փորձում այդ եղանակով գտնել ճիշտ պատասխանը։ Յուրաքանչյուր հարց, հավատացնում եմ ձեզ, բերում է իր հետ նոր էմոցիոնալ փունջ, որը կարծում եմ շատ հետաքրքիր է։ Հաղորդման յուրաքանչյուր հարց մեկ ակնթարթում կարող է փոխել մասնակցի կյանքը։ Բայ երբես ամուսնանալու։ Եվ այսպես, հարցի արժեքն է 10 միլիոն դրամ, և մենք խաղում ենք «Ով է ուզում դառնալ միլիոնատեր» հեռուստախաղը։ Պատասխանի տարբերակներն են A. Շուտով, B. Վաղը, G. Ամուսնանամ կիմանաք և D. Երբ դառնամ միլիոնատեր։ Իսկ կարող եմ փոխել հարցը։ Մեգանախագծի նկատմամբ մարդկանց հետաքրքրությունը բավական մեծ է եղել։ Մինչև հիմա ստանում ենք զանգեր մեր քաղաքացիների կողմից, ովքեր ուզում են եւս հայտ ուղարկել, լրացնել եւ մասնակցել խաղին, ցավոք այս պահին ասում ենք, որ հայտագրումը ավարտված է։ Առաջին ալիքի մեծ թիմն աշխատել է ամիսներ շարունակ եւ նախագիծն այսօր արդեն կհանձնվի հեռուստադիտողի դատին։ Մեգանախագիծը ներառվել է հանրային հեռուստաընկերության մեգանախագծերի միջազգային նախագծերի ցանկում եւ մեր համար մեծ պատիվ է աշխատել նման ընկերության հետ, ինչպես Sony Pictures-ն է եւ այն միջազգային գործընկերների հետ, ում հետ աշխատում ենք, եւ համոզված եմ, որ այս նախագիծը եւս կսիրվի հանրային հեռուստաընկերության ինտելեկտուալ հեռուստադիտողի կողմից։ Մեգանախագիծը Հայաստան բերելու աշխատանքները տևել են ամիսներ։ Աշխատել ենք մեր Sony Pictures Television-ի գործընկերների հետ, մինչև վերջապես ավարտին ենք հասցրել, որպես այդպեսի մեր համագործակցությունը պայմանագիր է կնքել եւ Հայաստանում վերջապես ունեցել ենք «Ով է ուզում դառնալ միլիոնատեր» ձևաչափի իրավունքները։ Բազմաթիվ արծած հանդիպումներ ենք ունեցել, արտադրության մասերը համագործակցելով նաև ադապտացրել ենք ստեղ Հայաստանում։ Հաղորդման նկարահանումների շրջանակում Հայաստան է այցելել նախագծի միջազգային արտադրության խորհրդատուն։ Նա 12 տարի եղել է «Ով է ուզում դառնալ միլիոնատեր» հաղորդման պրոդյուսերը Մեծ Բրիտանիայում։ Այստեղ եմ առաջին հաղորդման նկարահանման գործընթացը տեսնելու նպատակով։ Երբեք Հայաստանում չէի եղել, ուրախ եմ տեսնել Երևանը եւ այս բոլոր հրաշալի մարդկանց։ Նրանք իսկապես հիանալի թիմ են։ 4 օր առաջ եմ մտել տաղավար, ոչինչ դեռ չկար։ Այս ամենը ստեղծվել է ընդամենը մի քանի օրում, ինչը անհավատալի է։ Գեղեցիկ տաղավար է եւ ամեն ինչ հարթ է ընթանում։ Հուսով եմ, որ մյուս նկարահանումներն էլ այսքան հաջող կլինեն։ Անհամբերությամբ կսպասեմ։ Այստեղ գիտելիքը վերածվում է ապագան փոխելու իրական հնարավորության։ Նախագիծը ապացուցում է, երբեմն ճիշտ պատասխանը կարող է միլիոն արժանալ։ Լիանա Խաչատուրյան, Աշոտ Խաչատրյան, լուրեր։